Արդարադատ դատավոր Մեկ մարդը Ռուսաստանա գնաց Ստամբուլ 4-6 տարի աշխատեցավ, վաստակեցավ 2 խարիր մաճիթիա, ելավ ճամբախ տվեց հարեջ բդի երթեր, փողնի մեջ մարդը տեսավ։ Ասաց. Ինչ մարդ ես, դու արկերտաս։ Ասաց. Կերտամ Ռուսաստան։ Ասաց. Փարա, պան, վաստակեր ես։ Ասաց. Խա, աստված 4 խարիր մաճիթյա տվեց։ Այդ մարդուն բռնեցին, տարան հուկմատ։ Հուկմատ փարեն առավ այդ օր մոտեն, ասին. Մեր թագավարին սիքան իրավունք չկա տանիս ռուսի մեջ։ Այդ ամարդներ դեր տիրական չկա։ Վիս ծուր մջ փողներուն անոթի ծարով պտուտեց։ Ավուր մեկ մաչ փողնին կանուկ էր։ Վարժատան ճժեր, վարժատան են հելան, կերթեն խաց ուտելու։ Այդ մեկ տղեն իշկեց այդ մարդուն վիս ծուր կանուկա։ Հարցուց. Աղբեր, քզնե բան կխարցում չս ռքի չէ։ Չէ, չեմ հռքի։ Ասաց. Ես կիշկիմ, քուտարդ շատ ա։ Ճանեմ, ասաց, դու երեխա ես, գնա պանիտ։ Չէ, դու ասա, ասաց։ Էլավ այդ մարդ իր գլխու կալած ասաց։ Դորիս տղեն ասաց. Կերթաս էմել քու փարեն կուզես, որ չտվեցին, կասես, երբ ձեր թագավորութենի մեջ 6 տարի պանա։ Դուք մգա եկեք աստծու հարեջ վեքիլութեն ենեք, որ աստված ընձի 6 տարի լե ու մրտա իմոլուղ չոճուխին իտարանն ենեմ։ Գնաց հուկմատ ասաց։ Այդ հուկմատ չի կարցան պատասխանտեն։ Խաբար տվեցին թագավարին, էս մարդ էս լա կասա։ Թագավար կասա. Այդ մարդու փարեն տվեք, ադոր սովր ծնողը արեք եկեք մզի։ Զոր կդնեն վեր այդ մարդուն, էս խելք քեզի վավ է սովր ծուցե։ Կասա. Վլան վարժատան ճժերուց մեկը։ Կորող կա թագավար, են ճիշ կգտնի բերա ուր մոտ։ Տղեն կլուխ տվեց, պաթա բրնեց, կայնավ։ Այ տղա, ասաց թագավար, իմ յաշ գնաց էդա խոսքը իսկի լսած չեղերի, ես պտի դնեմ քե տատավար։ Ասաց թագավար ապրած, դատավորութեն կենեմ, համա իմ աչքեր սաղա, որ խանես կենեմ, չէ չէ մեներ։ Հորին քու աչքեր խանեմ, ասաց, որ կուզես արդար շարյատ անեմ, իմ աչքեր խան։ Ասաց, զեդոր մանեն ինչ հա, որ իմ աչքեր սաղ եղնի, մեկ իմ աղբերնա, մեկ ազգնա, մեկ ջեհելա, մեկ խորոդա, մեկ նշանովա, իմ աչք կտեսի, միտքա կփոխվի, իմ աչք որ խանես, հեմեն մեկ տրնով կմտուցեմ, մեկ տրնով կխանե։ Միլ բերեց, աչքեր խանեց, տրեց տատավոր հաղ տուշակին։ Մեկ 10-20 տարի ենպես հաղ շարյատ ենեց։ Այդ տատավարի ձեն պիրթուն աշխարհ ցվրվավ։ Աստվածութեն Գաբրիել խրիշտակին խրկեց, ասաց. Կնա այդ խասուղ շարյատ իմացիր, աղեկա չեն քուն։ Աստծու խրամանքով եղավ տեր տեր, խեցավ ճորին, եկավ է տատավարի քաղաք, պարավում տուն խոնախ եղավ։ Այդ գիշեր աստծու խրամանքով այդ պարավին մեկ կով կեղի, են կով կծնի, խորդիկ գյուկ կա այդ ճորու տակ, կմնա կլուսնա, պարավ կասատ իր տեր, իմ ջորին քաշա տուս ես իրթամ։
Var ki kaşa dur. Hortik per peralin kengi çoru hede. Paravkasa tir tir yaman ku baht nemen ki edim hortik na. Tir tir kasa ku hortik neğner ku kovutak geğner. Horin ki ger kankner im çoru tak. Edi im çoruna. Tir tir kasa. Yes zorov çem kırna verke. Mer karki miç lav tata varka. İrtank eni mer şaryat ena. Elan gatsin mıt tata var. Parav hurgangat enets. Yesing mek kov. Tester im tun gunahir. Kişer im kov tzener hortik enker çoru yetev. Tu inç koses? Asats. Կանի տերտերոջ մոտեն լե խարցում, ասաց ումնա, ասաց խորդիկն իմըն, իմ չեղներ հորին կնկներ իմ ճորու հետև, տերտեր ասաց, խորդիկ քուլնա չէ պարվուն, ասաց իմնա, ասաց տերտեր, կանի քե պանըմ ասեմ, իմ խեր էլավ կնաս ծովու ապ, Art մկյարից հանեց, եկավ տուն, ամիսը մնաց, գնաց տեսավ, կյարին կանչըց է, չորս մատ էլեր էր, ամիսը մնաց, գնաց տեսավ, կրթեր էր, ամիսը լե մնաց, գնաց տեսավ, որ ծով ու ծկներ էլած, էդ կյարին կերած են, տերտեր ասաց, ես ասաց խոսքն, սութա, չէ ուղորդա, Ասաց, սութա, ասաց, վարիմ սութա, կունն էլ ասութ, ասու խրամանքով, տեր դեր էտա տե խաչակ ընքեց, տատավոր լուսավոր ծա, տեսավ են տեստերնել կապրել խրեշտակներ խամբարցավ, ասաց, պարավ, ես կու խորդիկ, Պարավ ուր խորդիկ առավ կնաց, տատավորի աչքեր որ լուսավորցավ, ես խետ ինչ ինեց, բերեց, պերտեմ կախեց ուր հարեջ ու գանգտ որին, որ մգալ է մացերը մջ ոսմանցվի շարյաթին։